է, ով հաճախ է գալիս Նորավան, գիտի, որ այստեղ այսքան մեքենայի շարժ չկա, բայց այսօր կա։ Եթե կա, ուրեմն մենք էլ կանք ու նկարում ենք։ Հելանք այտենք հարիսա ուտենք, հարիսա են տալիս ձերի աղբեր, ես սոված եմ, այս քանի օր սոված եմ մնացել, որ այդ հարիսան ուտեմ։ Սոված մեռում եմ։ Տես ինչ կանաչ է։ Վարդան, ցույց տուր մեր հետևորդներին, թե ինչ է կատարվում։ Կատարվում է այն, որ Վանը իմ մեծ տղան ղժում է իմ վրա։ Ինչ ես ղժում վրես։ Պատասխան կտաս դու դեռ ինձ, Վան։ Նա ուղղակի չի ջոգում ես ինչ եմ խոսում, նա դեռ փոքր է, բայց ես մեծանա, կիմանա, ես լավ բաներ էի ասում։ Հեչ էլ խնդալու չի իմ ասածը, Վան, հերիք է ծիծաղես։ Տեսեք, ընկերներ, տեսեք ինչ ջիպ է գալիս, այո, սպիտակ և սև կապոտով, հետաքրքիր էր այդ համադրությունը։